Ճիշտ ասած, դրական օրենսգրքի հետ կապված, եթե հիշում եք, դեռ նախորդ տարի մեր խմբակցության նախաձեռնությամբ տեղի ունեցավ քննարկման այդ թվում նաև քննարկումներ ծավալել քարտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ եւ ծնվեց ընդրական օրենսգրքում փոփոխություններ ներածումներ կատարելու Եվ այդ ապահովությունը ստորագրվեց 4 տարեկանից։ Այդ ապահովությունը մենք ուղարկեցինք Գենետիկի ազգաժողով, որպեսզի փորձակնության ենթարկվեր, եւ այնուհետ մենք դնենք շրջանառության։ Սակայն դա քանի որ նախորդեց ըստեղության սահմանադրության փոփոխությունը, մասնավորապես մեկի մասին ասեմ, որ շատ կարևոր էր եւ առանցքում այդ շուրջ 2 տասնյակից ավելի փոփոխությունների նախագծի առանցքում 2 կարևորագույն հարցեր էր, մեկը համամասնական ընդառաջումը 100%-անոց, այլը համիջապես հետո մենք դարձնենք հրապարակ, այսինքն հրապարակ եւ փաստորեն այդ խնդիրները ունենք լուծելու, քանի որ գրված է առնվազն 100 պատգամավոր, որովհետև մենք հստակեցրել ենք ամենս համար իսկ զբաղվել որ համանալությունը հստակեցված լինի կոնկրետ թիվը, որ քվյարկողը գիտենա, որ քվյարկում է մի համանալություն, որտեղ իշ պարլամենտը պետք է պատկազած լինի այսքան անդամ, այսքան պատգամավոր։ Հիմա ըստ էության մենք նորից հանդիպել ենք, քննարկել ենք մեր գործընկերների հետ ընդդիմությունը, և նորից ծնվել է մի առաջարկություններ, այդ առաջարկությունները մենք գալի շաբաթ արդեն կներկայացնենք, ինչ առաջ մենք ծառայություն որ հավիրենք, հիմա տեսնենք թե ինչ է լինելու։ Մեզ համար ճիշտ ասած անընդունելի է, որ գիտեք ինչ-ի պետք է լինի բացօրինակ, ոչ մի փաստաթուղթ ասում, որ ծանոթ չենք։ Ի դեպ, ԵԱԿ-ի ներկայացուցիչների հետ դեռ նախորդ շաբաթ կազմակերպված հանդիպման ժամանակ, երբ քննարկումներ եղավ նաև առանցին ֆրակցիաների հետ հանդիպումներ, մենք տեղեկացրինք իրենք նույնպես զարմակով անդրադարձան եւ ասացին անդրադարձելի, որ քաղաքական օրենսգիրքը, որը կարևորագույն օրենքներից մեկն է, օրենսգրքերից մեկն է, դա պետք է անպայման բաց քննարկվի, որպեսզի հնարավորինս կոնսենսուային տարբերակով ընդունվի։ Սա է, հիմա ես կոչեցյալը նախ պետք է հասկանանք ինչ է իրենից ենթադրում։ Եթե ելեմ կրկնում, մենք առաջարկել ենք տարբերակ, սա նույնպես մեզ համար մի մութ անդառ է, որի մասին չենք կարող հստակ մեջ դիրքորոշում հայտնենք, քանի որ պարզ չի ինչ ի նկատի ունեն ռեյտինգային։ Օրինակ մենք առաջարկել ենք շատ պարզ մոդեցում, ինչպես կանայք ունեն քվոտաներ, այսինքն յուրաքանչյուր կուսակցություն պետք է ներկայացնի կանանց եւ յուրաքանչյուր 5/3-ը ավելի հստակեցրինք, որպեսզի կին ներկայացված տեխնազու լինի։ Եթե մենք ուզում ենք մարզերը ներկայացված լինեին, կարող ենք պահանջ գրել ընդրական օրենսգրքով, ինչ ռեյտինգի մասին է խոսքը, 100% համամասնական ընդրակարգ է, եւ ցուցակներում, չգիտեմ, մարզերից էլի նույն քվոտան տայինք, այսինքն լուծենք այս խնդիրը։ Հիմա ես չգիտեմ այդ ռեյտինգայինի տակ ինչ է նախատեսվում, ինչպես կլինի, որ որակ եմ։ Քննարկումները ցույց կտա, իհարկե։ Գենետիկի հանձնաժողովի դիրքորոշումն ասացի, դա անընդունելի է այդ գործելավոճը, պետք է ի սկզբանե դա լինի հրաբարագային։ Գիտեք, խոսում ես մի բանի մասին, մի կարևորագույն գործընթացի մասին, մի փաստաթղթի մասին, որին չես կարող ոչ քննադատական տալ, ոչ առաջարկություն ներկայացնել, որովհետև դա ծանոթ չէ, չի քննարկվել։ Եվ շատերը եթե աբայով են խոսում, արդյոք կա, ասում են արդեն ուղարկել ենք, սպասում ենք, սպասում ենք կա նոր քննարկման առարգացնենք։ Բնական
Եվ տեսանք դիշկորոշումները, հիմա տեսանք նաև դիշկորոշումն ու քննադատականը եւ փաստաթղթի վերաբերյալ, այնպես չէր, որ ասում էր մտահոգություններ չկան։ Կար քննադատական թարգմանություն չունեցավ, մինչեւ հանրակրվեն կարծիքը քննադատական եզրակը։ Հիմա այս գործընթացը վերաբերյալ փաստաթղթը կարող ենք մեր մոտիվները եւ տեսակետը հավերգությունը, դրա լավագույն մոտեցումը այն է, որ մենք հրաբարական դարձնենք հավերգությունից ցուցակ, որովհետեւ դուք կարողանաք, երբ որպես շահագրգիռ անձ տեսնում եք, որ բնականաբար ձեր հարևանուին, բարեկամը, որ կա ընդրացուցակում, կա ձեր տեղամասում, բայց եւ այդպես է պետք է լինի, լինի, որովհետեւ նա Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ դուրս է եկել, իսկ նա Ռուսաստանում է կամ չգիտեմ, մի երկրում է։ Դա չես կարող դրատեմ պայքարել, որ չպետք է լինի, որտեղ օրենքով համաված պետք է լինի ցուցակում, բայց երբ արդեն իշտ փոխարեն քվյարկված եւ դու տեսնում ես քվյարկությունից հետո, այստեղ խնդիրը կայանում է նրան, որ դու կարող ես հստակ ապացուցել, որ խնդրեմ, ինքը դուրս է եկել Հայաստանից, գտնվում է այս տեղը, կարող ես կապնվել իր հետ, հերաշուս խնդրեմ, խոսում եմ Մոսկվայից, մարդ չի մասնակցել դրանից։ Այսինքն սա լավագույն ձևն է։ Հիմա ինչ ասես, օրինակ չբերվեց։ Օրինակ է բերվում, որ այսօրվա դրությամբ դա չի թույլատրվում։ Այսինքն ինչը չի թույլատրվում։ Քվեարկությունն է գաղտնի, մասնակցությունը դա գաղտնիությունը պաշտպանված չի։ Ես եւ դուք եթե մոդենանք, ես մոդենամ քվեատուպի բուլետին ստանամ, դուք նկարահանում եք, ինձ տեսնում եք, որ Հովհանես Մաշկանը մասնակցի, ինչ գաղտնիության մասին է խոսքը։ Նույնը արձանագրելը Վենետիկի հանձնաժողովը, նույնը բոլորի հետ մենք զրուցում վերենք բարձրացել, ասել են, դա ձեր որևէ խնդիր չկա այդտեղ ասում։ Ապահովեք քվեարկելու գաղտնիություն, իսկ քվեարկության մասնակցության գաղտնիություն խնդիր չկա։ Հիմա տարբեր օրինակներ են բերվում, իսկ մենք հստակ ասացինք պատճառը։ Այսինքն դա այլևս գաղտնի չի մեր երկրում։ 24 ժամ կարող ենք ամբողջ ընդրական գործընթացը, այդ թվում նաև առաջի 16 ժամը, այսինքն 8-ից 8-ը նկարահանել։ Հիմա առաքս ցուցանե, որ այդ 16 ժամվա ընթացքում ցանկացած մարդը մոդեցավ քվյա թեստիկ ստացավ, այսինքն արցանագրում է այդ կամերան, ֆիքսում է, ցանկացած ոք կարող է նկարի, այսինքն գաղտնիք չի դա, էլ ինչ ենք պահում ցուցակները։ Սա է խնդիրը երկրորդ կարևոր, եւ երրորդը, որին ես կուզենամ առադառնամ, հիմա կխոսեմ այդ մասին, եւ երրորդ մեր սուզող խնդիրը մասնակցությունն է։ Դուք գիտեք, որ մասնակցությունը պետք է մենք կարողանանք տեղեկատվություն ստանանք յուրաքանչյուր րոպե, յուրաքանչյուր ժամ, նույնիսկ օնլայն որոշ երկրներում կա, թե չէ այստեղ ավարտվում է 8-ին փակվում է տեղամասը 20:00-ին։ Եվ ինչ է ստացվում, ասում են նախնական տվյալներ, ես կան եմ մոտավորապես մասնակցել, հետո մի 3 ժամ չեն խոսում, նույն տվյալներն են ասում, մասնակցության վերաբերյալ տվյալներ։ Եվ ամենակարևոր չորրորդը, որի վերջո ոչ թե կենտրոնական դրական հանձնաժողովը պետք է ամփոփի տվյալներ ըստ տեղամասերի, այսինքն շուրջ 2000 տեղամաս կա Հայաստանի Հանրապետությունում, որ բոլորն ինքը ամփոփի, այլ պետք է մարզային հանձնաժողովներն ամփոփեն, այսինքն դառնա տարածքայինը մարզային, եւ մարզում ամփոփվի, որպեսզի հեշտ լինի վերահսկողությունը։ Այսինքն մարզերում կլինի մոտավորապես 200-ի կարգի տեղամաս, 200-ը հեշտ է վերահսկողության տակ վերցնել։ Ես Շիրակի մարզը անգիշ գիտեմ։ Գիտեմ, որ տեղամասում ովքեր են մասնակցել, ինչ քվեներ են ստացել, բայց ես չգիտեմ, ինչ է տեղի ունենում, չգիտեմ Արարատի մարզում։ Տարիսել փոխում է թվերը։ Հայաստանի դրական հանձնաժողովները այսինքն միջանկյալ դերակատարում, աղյուսակավորում չի ամփոփում, ուղարկում է ԿՀ-ին, այնտեղ է նստած, տեսնում ես X-ի, հետո հայտնվում է Y-ի, իսկ այստեղ տեղում անձամբ հագարակը կլինի, այսինքն կենտրոնականին կմնա, ես չգիտեմ, 13-14 առանձնացված մարզային հանձնաժողովների արդյունքները, ուղղակի իրարկում արել, որը ավելի հեշտ կլինի այնտեղ այս բոլորը։